Ուրեմն կտեսնեք բոլորը փաստաթղթերով, կարգով, օրենքով, եւ որին նանան կստացնի, կարող եք գնալ, ասենք թե որտեղ համապատասխան թղթերը կներկայացնեն, դուք կտեսնեք։ Պարոն Ծառուկյանը հենց այնպես չի բացակայել։ Այսօր հենց դուք եք բացակայելի, պարոն Ծառուկյանը, քանի որ ձեր զբաղված եք։ Աշիջան, ինչքան հաճելի է գամ, ձեզ տեսնեմ, բոլորին տեսնեմ, հարցերը բարձրացնեմ, եւ նույնա բոլոր հարցերի շուրջ Ծառուկյանի հետ քննարկում են այստեղ գրասենյակում, որտեղ որ ասենք թե այստեղ լինեմ, անպայման գամ կներկայ։ Չէ, կարծում եմ դա վիրավորական է այն քաղաքացիների նկատմամբ, ովքեր ձեզ ձայն են տվել, գործուղել են ազգային ժողովը։ Մեր քաղաքացիների ցավը տանեմ, եթե ես արհամարեմ, պարապ լինեմ, չգամ, դա ուրիշ խնդիր է, բայց դու գիտեք, որ հազար ձևի գործերով զբաղված, որը լիարժեք բոլորն էլ ասում են, եւ բոլորն էլ ամանդատին հրաժարվել։ Ծառուկյան, ինչպես է լուծվելու։ Դու քեզ էս մտածի Ծառուկյանը, դա քեզ ինչ է տալիս, ես ուրեմն հասկանամ, էլի։ Եթե հրամանդատից հրաժարվել, ուրեմն իմ ժողովուրդը ձայն չեր տա իմ կուսակցության, եթե հեղափոխությունից հետո, դարձած բոլոր երկրներում, ասենք թե հին ուժերը վերանում են, ուրեմն Ծառուկյանը այն ներդրում ու այն վստահությունը մեր ժողովրդի մոտ, որ նույնպես կարողացան ձայնը տալու եւ լիարժեք երկրորդ քաղաքական ուժը լինել։ Ես դա ասում եմ չհասկացողների համար։ Ուրիշ հարցեր ունեմ։ Ոնց ոնց հաշվառնելով, որ սավորանցյան փոփոխությունից հետո ազգային անվտանգության ծառայությունը եւ ոստիկանությունը վարչապետի ենթակայության ներքո, ձեր խմբակցությունը ինչ դիրքորոշում ունի, դա պետք է շարունակի մնալ վարչապետի ենթակայության ներքո։ Ուրեմն այսօր դուք բոլորդ էլ գիտեք, որ ժողովրդի վստահությունը մեր վարչապետը ունի եւ այսօր իրեն ձայնը տվել են, որոշողը վարչապետն է, պատասխանատուն վարչապետն է, ուրիշ։ Նա սուպեր վարչապետ է լինում ազգային ենթակայության տակ պահելով, պարոն։ Ես քո ասացի այդ հարցերը քննարկենք, դեռ չեք քննարկել, այդ հարցը դեռ չի առաջացել, երբ որ քննարկենք, ձեզ բոլորին։ Հիմա դիքավորվել եք որպես ընդդիմություն հասկանալ։ Ուրեմն, հարգելի սիրելի լրագրողներ ջան, այսօր Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ժողովրդի ձայնն է խորհրդարանում։ Մենք հետևողական ենք լինելու, որ այն խոստումները, այն ծրագրերը, որ մեր ժողովրդին ներկայացրել են, որ մեր ժողովրդը սպասում է, ժպիտ է դեմքին, որ անհապեր մենք այդ հարցերը բարձրաձայնել ենք, որը օգուտ է երկրին, ժողովրդին, մենք դա կողմ ենք լինելու, որը հակառակ, որը ես խնդրում եմ մեր լրագրողները մի քիչ կուլտուրալ լինեն, արծիս ավարտեն, բոլոր հարցերի պատասխան եմ, որ ասենք թե դրանից հետո ասում եմ հետևողական, ժողովրդի ձայն ենք լինելու, որը դա օգուտ է ժողովրդին, որը ծրագիրը խոստումները տվել են, դրա կողմնակից ենք լինելու, որը հակառակ է լինելու, մենք դեմ ենք լինելու, ոչ թե միայն անեն դեմ, այլ արժեք մենք ավելի ճիշտը օրինակելին, որը ամբողջ աշխարհում օգտագործվում է, որ դա արդյունավետ է, դա ենք մենք առաջարկելու։ Բայց Գերեզկու ջան, նոր հարցին պատասխանեցի, մենք հետևողական ժողովրդի կողքին կանգնած, ժողովրդի ձայնը բարձրացողն ենք լինելու, որը խոստումները, ծրագրերը ժողովրդին խոսք են տվել, պետք է կատարեն, կողմ ենք լինելու, որը դեմա ժողովրդին, որը վնասա ժողովրդին, երկրին, անվտանգությանը, տեսան զարգացմանը, պետության հզորացմանը, մենք ասենք թե որը վնասա լինելու դեմ ենք լինելու, որը լավա լինելու կողմ ենք լինելու։ Նախընտրական շրջանում դուք տարաձայնություններ ունեիք, հիմա դուք երկուսդ էլ ընդունում եք։ Ո՞ւմ է տարաձայնությունը։ Էդվոն Մարիկյանի հետ։ Բայց լավ, ի՞նչ տարաձայնություն, ես ինձ հասկանամ, բանավեճ է եղել։ Սպառնալիք էլ կա։ Ներեգություն, ո՞րն է սպառնալիքը։ Ներ պատգամավորները դուք ասեք, որ գրառումներ են անում։ Մի րոպե, ներ, ո՞րն է եղել, ասեք տեսնեմ, ո՞րը։ Էդվոն Մարիկյանը իս online, հա, կապի միջոցով հա։ Բայց ես ասում եմ բոլորը։ Ես ուզում եմ անալ։ Բոլորը ասում եմ, բանակը, բանավեճը եղի, ասել է ինքը, ես պատասխանել եմ։ Սպառված է այդ բանավեճը։ Իհարկե սպառված է, իմ մարդը, մարդիկ իր այդ բանավեճը եղի, ասել են թեման փակել, ինչու՞ ասում։ Ասում են, որ ոչ մի գործարար չկա parlamenti, ինչի՞ դու ի՞նչ հագրգրվածություն ունես։ Ուրեմն, երիտասարդ, դու որտե՞ղ ես, ասենք թե գործարարը ո՞րն է, ես գործարար եմ քո համար։ Ես սեփականատեր եմ, որի համար ես ձեզ ասում եմ, որ այսօր Ծառուկյանը ոչ թե անատ падգամավորա, որ եկել է արտահայտությունն ասել։ Ծառուկյանը կուսակցության ղեկավարա, որը իմնել է 20 տարի, ոչ թե անատ падգամավոր, կուսակցության ղեկավարա, որը հանդիսանում է քաղաքական դաշտում երկրորդ քաղաքական ուժը, դա թեման փակ անիմաստ է, տվել մասի խոսքը։ Ծառուկյան օլիգարխի ձեր սահմանումը ո՞րն է։ Օլիգարխի դա դու պետք է իմանաս, որ օլիգարխը նա է, որ պետական պաշտոնի գալով սեփական կատու չի ունեցել, պաշտոնից լինելով դարել է միլիարդատեր, եթե չգիտեի գրանցի մոտը։ Ուրիշ։ Բայց արդեն երրորդ փոխնախագահ ազգային ժողովի կապված հարցին, հիմա ազգային ժողովի փոխնախագահի ընդդիմադիր փոխնախագահի պաշտոնը ձեզ է հասնելու թե լուսավոր Հայաստանը։ Այսինքն դա ես ոնց կարող եմ այսօր ձեզ ասելու, մենք ներկայացնել ենք, հիմա падգամավորները կընտրեն, կտան ըստ կարգի, ըստ օրենքի, որը ասենք թե ով ավելի շատ падգամավոր
որ ունի մեծամասնությունը նրան ասում։ Դուք իշխանության հետ հանդիպել եք այս հարցը։ Ոչ մի հարցով մենք չենք հանդիպել, ոչ։ Արդյունքն է ասել, բայց հանդիպել եք խոսքը։ Ուրեմն ես ասեմ Արադ Միզյանին հետ, ես չեմ հանդիպել, կարող Խմբակցյան հետ են հանդիպել։ Ուրիշ։ Պարոն Սարգսյան, չաթը թիկեք օլիգարխի կլասիկ սահմանումներ ձեր կողմից։ Չէ, բայց օլիգարխը ուրիշ է, կլասիկ ուրիշ է, ձեր ցավը տան։ Պարոն Սարգսյան, ազգի ձեր անվտանգության աշխատակից Էդուարդ Բաբայանի պատգամավոր դառնալ, բացատրեք նաեւ այսպես նրա պատգամավոր դարձնելու իմաստը, որն է ինչ օգտակար գործողության գործածից են ազգային ժողովում ունենալու անվտանգ։ Օրենքները մշակելու ինչ անվտանգ։ Պաշտոնիկը ասի դուք, ուրեմն ես մի հատ հարցին պատասխանեմ։ Հիմնական խնդիրը դուք բոլորը գիտեք, ես Էդվարդ Բաբայանին ոչ թե ցուցակ եմ գրել, հարգելի լրագրող։ Էդվարդ Բաբայանը, որը մասնակցել է ընտրության, ինքը իր անձի շուրջ ձայներ ավեկել, որ ամենաշատ ձայնա։ Դա ժողովուրդն է վստահ է ձայնը տվել, որը ժողովրդի սպասելիքը, պարոն Բաբայան, այստեղ պետք է բարձրացնի, հետևողական լինի, որ մյուս անգամ ավելի շատ ձայներ հավաքի։ Սա ոչ, եթե ես ցուցակում գրած լինեի, դու կարող ես այդ հարցը ինձ տալու եւ ասելու, որ ես ասենք թե իմ հարազատին բերեմ ես այդ քի բան, իմ հարազատների անդեմ ոչ մեկի անդեմ չեմ Դուք թույլ եք տվել, որ նա մասնակցի։ Ես համաձայնություն տվել եմ, որ ինքը կարողանա մասնակցի, բայց ոչ թե ցուցակում եմ գրել, այլ որ ինքը ռեյտինգային ո՞նց։ Ունեք հաշվի առել նրան։ Մարզում իշխանը գրել։ Ժողովրդի ցանկությունը, որ ժողովրդը դիմել է, կային տարբեր տեխնացուներ, որ իրենք ցանկացել են, որ պարոն Բաբայանին ասեք կողմը կանգնի, եթե իր տեխնացիոնը դնի։ Պարոն Բաբայանը որոշ ժամանակ է արդեն, որ ծառայության պետը չի, նա Օլիմպիական կոմիտեի նախագահի օգնական է։ Ծառայության պետը Սարգսյան Արամն է, երևի բոլորն էլ նկատած կլեն այս 3, 4, 5 ամիսների ընթացքում։ Նա քրեական գործով, պարոն Զարուկյան, դա չզսպես դες, որպեսզի ասեիք գոնես փուլում։ Այսինքն ի՞նչ քրեական գործն է, մի հատ հասկանա։ Կանոնավորված էր։ Հասկանալի է, հիմա այսօր եթե ձեր վրա մի հատ բողոք գրեն, բաղաց էս կանոնը, այսօր այնպեսի կարգա դրած, որ ցանկացած բողոքների հետևից գնում են, քննություն է կատարվում։ Անհիմն կալանավորում մարդու։ Ինչ։ Անհիմն մարդուն կալանավորում։ Անհիմն չեն կալանավորում։ Հիմա եթե մեկը քո հետ չունի, կարող է մի բան ասի, վիրավորված լինի, տանելու են, ճիշտ են, այսօր հազարավոր բողոքներ, դիմումներ, բոլորը հերթագրված են, որ մարդիկ չեն էլ հասցնում, ասեք դե այդ բոլորը գործեր քննեն, քննում են։ Ո՞վ մեղավոր է, պատժվում է, ո՞վ մեղավոր չի, արդարացվում է, ինչի՞ մասնակցում։ Արդյոք դուք հարվածել եք այդ օրը Վաչեսլավը։ Մենք գնանք որտեղ։ Ես որ հարված եմ Վաչեսլավը ոտի վրա կարար կանգնած մնալ, որ դու տեսնես։ Պատկերացրու։ Բայց նա դեմքին որից է մի բան կա։ Պարոն Սարգսյան, մենք քննարկենք, պարոն Սարգսյան, հալալած է, դա ասում են, որ չափեք էլի անաղողաց են լրագրողները, հիմա իմ հարցը։ Ասեք։ Բայց ես երբեմն դες բան ասեցի, չես կարծում։ Միշտ եք ասել, միշտ անաղողաց են։ Բայց ինչի համար եմ ասել։ Այս լսի երկասա, դու իմ հետ չունես, լավ, ես քեզ գեղեցկուի, բայց ի՞նչ ես դու ինձ ուզում ասել, լրի վարձի պատասխան։ Ասեք։ Պարոն Սարգսյան, ձեզ մարտի 1-ի գործով կանչել են հարցակրությունը, եւ դուք այդ գործով ասելիք չունեք իրավապահ մարմինը։ Աչիկ ջան, ես ի՞նչ կապ ունեմ դրա հետ։ Ես կարամ ձեզ մի բան ասեմ, այ հենց իմինը երիտասարդին։ Ես ուզում եմ, որ դու գնաս, բացես ժամանակ թերթը 2000 հայկական ժամանակը, որ թվականներ ասեք նա։ Պարոն Սարգսյան, ներողություն, թույլ կտաս խոսեմ։ Թերթը գնա բացի Նիկոլ Փաշինյանի թերթը, որ գրած էր միակ մարտը, որ ժողովրդի կողքին եղել չել մասնակցել։ Թողեք մարտի 1-ի հետ կապված, եթե տղա հիմա թերթը, այ հիմա այդտեղ դրած, ուզում ես ուղղակի։ Հաստահավաք խմբի զեկույցում գրված է, որ ձեր Թիկնազորը ստացել է ՀՊՆ-ից համապատասխան։ Եղբայր, Թիկնազորը ով, մեկի անունը տվեք, մեկին ցույց տվեք, աղջիկ ալի, ցեղ շփոթել մարդը։ Ո՞վ է Թիկնազորը այդ տարի։ Բայց Մարուչյանին վերածում գնացեք այդ հարցը։ Աչիկ ջան, որ հիմա մարդիկ սխալ են արել, դրա համար պետք է պատասխանության ենթարկվեն։ Եթե հիմա ասենք թե ընտրության ժամանակ 340 դեպք քաղաքապետի ընտրությանը իմ ասենք թե պատասխանատուներին տարել են ոստիկանության բաժին, որ ասենք թե կաշարք են բաժանում։ Ես ասում եմ, լավ, բաժանում եք, կալանավորեք, պատժեք, բայց եթե չէ, 340 զանգ, բողոք, ով ուղարկել է, պարտավորին այդ պատասխան տալու։ Հիմա ես պահանջում եմ, որ այդպեսի ցուցմունք տվել է, ապացուցի թող ինձ կալանավորեն, ապացուցի ցուցմունք տվողին, դա ընդհանուր որոշում է, չէ՞։ Հիմա ասեք, եթե ով որ հայտալ էս անուն, չեմ ասում, Ծառուկյանի անունը, Ծառուկյանի Թիկնազորի անունը, եթե ինքը չի ապացուցում, ուրեմն ինքը անբարոյական մարդ է, այդ անունը տվողը, տվել է մեղա
վիրավորենք, պատժենք։ Իսկ եթե չէ, ուրեմն չանտաժարողների թող պատժենք, որ այդ ամեն ինչ ավարտվի ժողովուրդ։ Այսօր ամեն ինչ կար։ Ես դադի տալու, դադի այդ մեզ հարգարժան սիրելի լրագրողները, թող ասեն, Ծառուկյանը բացարձակ հայտարարել է։ Եթե բան եք ասում, ձեր ասածը չի համապատասխանում, դուք պետք է պատասխանության ենթարկեք։ Եթե իրենց ասածը ճիշտ է, Ծառուկյանին թող պատասխանի։ Ոչ, այլ Ռոբերտ Քոչարյանի կապումը, ձեր ուսակցությունը նախկինում հաջող կապում էր Քոչարյանի անվան հետ։ Նրա կալանավորումը այս բնույթի։ Բայց թուրքը տա ավարտեմ, գեղեցկու ջան, բայց կուլտուրա չի, չէ, ես խոսում եմ, դու ընդհատում ես ինձ։ Ձեզ շարունակում եմ հարց։ Բայց շարունակի մի, երբ որ ես հարցը ավարտեմ, աչիկ ջան, դու քո հարցը տուր։ Դու միտքս կտրած, ձեզ ինչ որ պետք է մի հատ այնպիսի մի բան, որ Ծառուկյանի վատ վիճակի մեջ դեք, որ ազգով էլ կայնեք, Ծառուկյանի վատ վիճակի մեջ չեք դեմ, որտեղ ես ինչ մտածում եմ, նա ասում եմ, չեմ գնում պատրաստում ձեր հարցերի շուրջ, վայ որ ասեմ, ոնց մտածում եմ, ոնց պատկերացնում եմ, ոնց իրականություն գիտեմ, այնպես էլ ասում եմ։ Ցանկացած մարդ, ցանկացած քաղաքացի, օրենքի առաջ հավասարի, որից է մեկը արտոնություն չի ունենալու։ Նա քաղաք բանդարքյալ է, թե չէ, պարոն։ Եղբայր, այսօր թույլ տուր ավարտեմ, այսօր քնիչները դադավոր ասել է քաղաք բանդարքյալ է։ Այսօր դեր որոշումը փաստաբանը պարզ է, պաշտպանում ասում է, այսօր թույլ տվեք, դատավարությունը կատարվի, շումը կկայանա, կտեսնեն քաղ բանտարկալա մեղավորը, թե մեղավոր չի, արդարացնում են, համբերեք ամեն ինչ ընթացքի մեջ է։ Ինչ-ինչ ձեր բիզնեսների հարստացման համար ինչով եք մարտական քոչարյան։ Եղբայր ջան, իմ բիզնեսները իմ անձնական բիզնեսներն են, սկսած ինչից որ ես սկսել եմ, դա բոլոր աշխարհն էլ գիտի, որից է պարտականություն, ես ոչ մեկի առաջ չունեմ, ես միայն պարտականություն եմ իմ պետության, իմ ազգին ժողովրդի առաջ, որ իմ պարտքը կատարեմ, իմ ժողովրդի դեմքին ժպիտ լինի, այլ լինի, երջանիկ ապրեն, դա իմ կատարած գործերով բոլորդ էլ տեսնում եք, որ ես ինձնից իմ հաստակած, իմ հասանելիքը լիարժեք, անխնա, կապ չունի կուսակցական պատկանելությունը, կապ չունի ձայն տալը, ձայն չտալը, որ ես որպես մարդ, որպես քրիստոնյա, ուզում եմ, որ ես հանգիստ կնեմ, իմ երեխան հպարտ քալի, իմ ժողովրդի դեմքին ժպիտ լինի, ձեր ցավը տանեմ։ Բայց սա հարցը դու ես տալի։ Առանց քաղաքականության մեջ մնալու չեք կարող բարեգործություն անել։ Ինչու է ձեր տղա ջան, այսօր Ծառուկյանի պես մարդ դու պետք է Երանի տաս, որ քաղաքականության մեջ լինի, անշահախտիր, կայացած մարդ է, ունևոր մարդ է, հարգաժան մարդ է, ճանաչված, ստուգում են, ոչ մի բան, ոչ մի տեղ չեն գտնում։ Ինչին է պետք քաղաքական։ Քեզ է պետք, ընտանիքին է պետք, եղբայր ջան, մեր ժողովրդին է պետք։ Եթե դու Ծառուկյան հիմա որ, լսեք, ներդրություն տղա ջան, հիմա որ ասեմ անաղված կասեմ, Ծառուկյանի արածը, ասում եմ լրագրողին ինչու եք արայով դիմում։ Տղա ջան, դու որտե՞ղ բարկացնում ես ինձ, ասում ինչու ես դիմում, ո՞նց ազգանտաս, ազգանով դիմում, յետասա ջան, դու քո գործընկերոջ չէ, դիմեմ ազգանով, ասա եղբայր ջան, ո՞նց ասա Ծառուկյան, հարցին պատասխան, բայց դու քո հարցը ի՞նչ, եթե գալի հարցին պատասխան, ո՞ր հարցը եղբայր, քիչ առաջ հնչեց, ի՞նչ հարց, նորից ասի, ես հարցին պատասխանեցի, ո՞ր հարցը եղբայր, մոռացար հարցը։ Ես շահանակ եմ պատասխանել։ Որ հարցը։ Հիմա կընչացնեմ անանը։ Ասա նորից։ Մոռացա, ես էլ մոռացա։ Պարոն Ծառուկյան, արգելք։ Պարոն Ծառուկյան, պետք է քննարկել, քննարկել երեք րոպե քննարկման համար ժամանակ։ Դուք ես սիրում եմ։ Եղբայր, դու ուրեմն հասկանալը չէ, պետք է իմ երկին, իմ ժողովրդին, որ մեր ստեղծած իմ երեխաները երջանիկ ապրեն, որ այս երկրից չգնան, մարդիկ պետք է ապահովված լինեն, հանգիստ լինեն, պաշտպանված լինեն, իսկ ես այսքան ամեն ինչ արել եմ իմ երկրում, ուզում եմ, որ իմ երեխաները երջանիկ ապրեն, իմ ժողովուրդը լավ ապրի, իմ ժողովուրդը լավ չապրի, իմ երեխաները երջանիկ չեն ապրի։